Ինչ հանձի տվել ապշիվտը, կապեր, թազա ընկերներ, չանցնվել, մի շարժվել առաջ, նպատակին հասնելու փորձ և աշխատասիրություն, չվախենալ անհաջողություններից, առաջին անգամ զրոյից ծրագիր ավաքեցի, բեմին վստահ խոսել, պրեզենտացիաներ ստեղծել, ինչ կարամ անեմ իմ քաղաքի համար, լինել նպատակասլաց համար և աշխատել թիմով, տեսել եմ յուղի խնդիրները և փորձել լուծել դրանք. Եթե աղթենք, կստանանք ֆինանսավորում և կիրագործենք մեր թիմի նախագիծը։ Եկել էինք նակրթվելու և լիքը նոր բաներ սովորելու ժամանակը։ Եկել է մեր ժամանակը, մեր հերթը։ Սյունիքի ճյուղեր, մկա ձեր հերթնա։